Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եկեցի անուն քո, եկեցի արքայություն քո, եկեցի կամք քո, որպես երկինս է վերգրի, ըսած մեր հնապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտաբանած, և մի դանիրս մեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարե, զիքոյ արքայություն, և զորություն, և փառք հավիտյանս ամեն, ըս գործը ձեռաց մերոց ուղարայ մեզ Տեր, և ըս գործը ձեռաց մերոց հաջողյա մեզ ամեն։ Սելի բարեկամներ, սելի գործընկերներ, այսօր մենք խոսելու ենք օգոստոսի 24-ին Արարատյան Հանրապետական թեմի երիտասարդական միությունների կողմից նախաձեռնած մեծ եղեռնի 100-ամյակի տարելիցին ընդառաջ ծրագրի 4-րդ միջոցառման մասին, և մեր հյուրն են ուրեմն առաջնորդանիս Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր Հովիվ Պետրոս ավագ քահանամալյանը և Ավանի Սուրբ Աստվածածին եկեղեցու Տիրանավոր երիտասարդաց միության ատենապետ Հասմիկ Միրզոյանը։ Համեցեք։ Ես սկսեմ։ Նախ ուզում եմ բոլորիդ ողջունել, որ ձեզ հետաքրել էր մեր միջոցառումը և ձեր ժամանակը տրամադրելը հասել եք այստեղ տեղեկություններ իմանալու համար։ Մենք մեր բոլոր գործերը օրդությամբ ենք սկսում և Արարատյան Հանրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Գերաշնորհ Տեր Նավասար Սրբազանի օրհնությամբ սկսեցինք մի ծրագիր մի ամբողջ տարվա համար Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին ընդառաջ։ Ծրագիրը ներկայացվեց Առաջնորդ Սրբազանին երիտասարդների կողմից, եկեղեցասեր երիտասարդների կողմից, արժանացավ Սրբազանի օրհնությանը և անմիջական օժանդակությանն ու մասնակցությանը կարելի ասել, և այսօր հասել ենք մի հանգրվանի, որ 4-րդ միջոցառումն ենք մենք վաղը արդեն կազմակերպելու։ Ընտրել ենք 24-ը որպես խորհրդանիշ, ամեն ամսվա 24-ը, և շարունակաբար հասնելու ենք մինչև 2015 թվականի ապրիլի 24-ը։ Առաջին միջոցառումը տեղի ունեցել Արարատյան Հանրապետական թեմի առաջնորդանի դահլիճում, երկրորդը Եռաբլուր ներողություն, երկրորդը Ծիծան Ակաբերդի հուշահամալիրում, երրորդը Օպերայի Կամազատության հրապարակում և վաղը արդեն պատրաստվում ենք 4-րդ միջոցառմանը Եռաբլուր Պանթեոնում, երեկոյան ժամը 19:00 միջոցառումը կսկսենք։ Ես հարկ եմ համարում, որ միջոցառման մասին ավելի Հասմիկը ներկայացնի, որովհետև սա երիտասարդների կազմակերպած միջոցառումն է, իրենց նախաձեռնությունն է, որը ստացել է արդեն Սրբազան օրհնությունը։ Հասմիկ, երևի՞ մեր յուրաքանչյուր միջոցառմանը ամեն անգամ որևէ հասարակական կազմակերպություն կամ ընդհանրապես որևէ կազմակերպություն երիտասարդները ակտիվ ներգրավված են լինում ոչ միայն Արարատյան թեմի, այլև թեմի շրջանակներից դուրս երիտասարդները, ու շատ ուրախ ենք, որ այս անգամ միջոցառումը միջոցառումը կլինի պաշտպանության նախարարության հետ համատեղ, և հիմնականում այնտեղ երիտասարդների ու զինվորների մասնակցությամբ կլինի միջոցառումը։ Նախ մինչ միջոցառումը սկսելը, մենք ծաղիկներ դնելու արարողություն կունենանք բոլոր շիրիմներին, թե ասալայի զոհերի 36 շիրիմներին և թե 780-ից ավել շիրիմներին, որ Եռաբլուրում կան, քահանաների, թեմի ողջ քահանայից դասի, նաև այնտեղ ազատամարտիկների հետ միասին մեր երիտասարդները շիրիմներին ծաղիկներ կդնեն, և այնուհետև կսկսի բուն միջոցառումը։ Միջոցառումը հիմնականում նվիրված է Նեմեսիս գործողության մասնակիցներին, ովքեր ցեղասպանության հետ անմիջական մասնակցություն ունեն վրիժառումների առումով, նաև հայդուկներին, ովքեր նույնպես իրենց գործունեության ազատամարտի մեջ մեծ գործունեություն են ծավալել,
ասալայի գործողություններին, այնտեղ մասնակիցներին նվիրված կլինի եւ նաեւ իհարկե մեր Արցախյան հերոսամարտի մասնակիցներին նվիրված կլինի։ Միջոցառման ընթացքում անպայման կունենանք երթման արարողություն, թեմի բոլոր երիտասարդները, ավելի քան 200 հոգի երթման հատուկ արարողություն կունենան, պաշտպան ու պահապանը լինելու ներկայիս Հայաստանի Հանրապետության ու նաև մեծ հայքի քարտեզ ենք ընդդեմ ունենալու հնարավորության դեպքում միավորելու մեծ հայքի բոլոր 15 նահանգները, ինչպես նաև հայ եկեղեցուն իրենց հավատարմության ուղտը կունենա։ Այսքանը, այնտեղ փակագծերը երևի այդքան չբացենք, ուղղակի այսպես որպես ի հավելում նշեմ, որ զինվորական նվագախումբ անպայման կլինի իրենց կատարումներն անպայման այնտեղ կլինեն նվագախմբի կողմից։ Բացի դրանից, միջոցառումից բացի, այստեղ հարկ են նաև նշել, որ թեմի երիտասարդները իրականացնում են ոչ միայն հայոց ցեղասպանությանը նվիրված ծրագրեր, այլև հայրենասիրական, ազգային և եկեղեցական տոներ են փորձում ամեն անգամ վերհանել և այսպես ժողովրդականացնել։ Հենց այս պահին Արաք Սավան գյուղում հիմնարկեքի արարողություն է տեղի ունենում, որտեղ նույնպես մեր երիտասարդների մասնակցությունը մեծ է։ Այսինքն ցանկացած միջոցառման, լինի դա եկեղեցու հիմնարկեքի արարողություն, լինի ազգային, լինի հոգևոր, երիտասարդները ակտիվ ներգրավվածություն ունեն։ Ունենք բավականին մեծ մասշտաբների է արդեն հասնում սոցիալական ծրագրերը։ Վերջերս օրինակ մեկնարկեցինք օգնություն այգեպարցիներին սոցիալական ծրագիրը, որը ընթացքի մեջ է և անպայման այդ մասին տեղյակ կպահենք։ Բացի դրանից նամակ զինվորին մեծ ծրագիր ենք սկսել, թե մանկատան, հիմա որ կոչվում են խնամքի կենտրոններ երեխաները, և թե ընդհանրապես մեր Երևանում բնակվող յուրաքանչյուր ոք կարող է նամակ գրել և քաջալերի իրենց խոսքով օգտակար լինել սահմանում ծառայող մեր զինվորներին։ Սա էլ ընթացքի մեջ է, այսինքն շարունակական ծրագրեր, և առաջիկա սեպտեմբեր ամսին նախատեսում ենք, կամ հոկտեմբեր, տեսնենք ինչպես կդասավորվի ուղղակի ծրագիրը, նախատեսում ենք ևս մեկ խաչի մեծ ծրագիր ունենալ մեր երթուղային տաքսիների, տրանսպորտի տարբեր միջոցներում, որտեղ որ կան աչքի ուլունքներ, փորձում ենք ուրնած խաչեր տալ և աչքի ուլունքները հետ վերցնել։ Արդեն իսկ նախադեպն ունենք, մայիսի 18-ին ունեցանք այդպիսի մի ծրագիր, որը շատ հաջողությամբ սարքվեց, և առաջիկայում տեսնենք, դա աստված նպատակ ունենք Երևանի բոլոր տաքսիներում և երթուղային այլ միջոցներում լինեն օրտնված խաչեր աչքի ուլունքների փոխարեն։ Սա թերևս այն փոքր մասն է մեր առաջիկա ծրագրերի, որոնք եղել են և առաջիկայում կլինեն։ Ես կուզենայի հնարավորություն տալ լրագրողներին հարցեր տալ, բայց եթե հարց չկա, ես կուզենայի առաջին հարցը տալ հետևյալը. Իսկ որքան են այդ երիտասարդների մոտավոր թիվը ձեր միության։ Մենք անցնում ենք 1000-ից։ ամբողջ Արարատյան Հայրապետական թեմը Երևանն է և Արարատի մարզը։ Քանի որ դա հայարաքելական եկեղեցու ամենամեծ թեմն է ու հենց Երևան ու Արարատի մարզն է ընդգրկում, այսպես եթե կոնկրետ թիվ չեն կարող ասել, բայց որ 1000-ից անցնում ենք, դա հաստատել։ Այդ դուք խոսում եք 4-րդ ծրագրի մասին, ես կուզենայի համարով ուղղակի ծրարկեիք նախորդ 3 ծրագրերը, չնայած կարծես թե ծրագրերին անդրադարձակ մի փոքր ինչ է կարել։ Սիրով, առաջին ծրագիրը մենք այսպես դահլիճային միջոցառում ունեցանք, Արմին Վեգներ ցեղասպանության լուսանկարիչը ֆիլմը դիտեցինք, որից անմիջապես հետո բանավեճ ունեցանք դեբատ ֆորմատի մեջ, այսպես միասին հասարակական կազմակերպության երիտասարդների կողմից այսպես ընտրված թիմը և Արարատյան Հանրապետական թեմի երիտասարդների կողմից կազմված թիմի հետ Թուրքիայի կողմից ցեղասպանության ճանաչումը ինչ-որ բան կփոխի, այո թե ոչ խորագրով։ Բավականին հետաքրքիր բանավեճ էր, կողմերը բավականին պատրաստված էին, և հենց այս առաջին միջոցառումը մեծ ոգևորություն առաջացրեց երիտասարդների մոտ, որպեսզի այս ամեն ամսի 24-ը պահպանվի և ծրագրերը անպայման իրականացվեն։ Երկրորդ միջոցառումը իրականացավ ցեղասպանության հուշահամալիրում։ Մենք ամեն երեք շաբթի Արարատյան Հայրապետական թեմի գոնե Երևանի բոլոր եկեղեցիներում հսկման ժամերգության արարողություն ենք ունենում երեկոյան ժամը 6-ին։
Հունիսի 24-ը հենց 3 շաբթի է, եւ հսկման ժամերգությունը մենք ունեցանք թեմի ողջ քահանայից դասի եւ նաեւ մյուս հոգեվորականների, ծխական համայնքների ու երիտասարդների մասնակցությամբ հուշահամալիրի հենց ներսում ու նաեւ վերջում ինչպես հարկն է ունեցանք հոգեհանգստյան կարգ. Նաև անշուշտ մեր գերաշնոր Տեր Նավասար Սրբազան արքեպիսկոպոսի օգնության խոսքը ընթերցվեց այդ արարողության ժամանակ. Երրորդ միջոցառում ազատության հրապարակում էր ֆլեշմոբի տեսքով արդեն ցեղասպանության քարտեզ ներփրված գետնին, որտեղ նշված էին բոլոր այն վիլայետները, որտեղ մենք կորուստներ ենք ունեցել։ Սկզբում որպես օջախներ, եթեմնի մոմեր դրվեցին, իսկ այնուհետև այդ մոմերը հանգցվեցին արյուն խորհրդանշող Կարմիր հեղուկով, իսկ վերջում որպես այդ մոխիներից հառնող ժողովուրդ քոչարի պարը բռնեցին երիտասարդները անպայման պահանջով, որը հենց ցեղասպանության հարյուրամյակի կոչն է, մենք հիշում ենք և պահանջում։ Իսկ այս միջոցառումն էլ արդեն մտածեցինք, որ նվիրենք ցեղասպանության անմիջական գործունեության մեջ մեզ ներդրում ունեցող մեր նեմեսիսի և հայդուկներին։ Մենք նախատեսում ենք այս ամեն ամսի 24-ին անել այնպիսի միջոցառումներ, որ հատված առ հատված անդրադառնանք բոլոր կորուստներին։ Օրինակ, սեպտեմբերի 24-ին միջոցառումը կնվիրենք բոլոր այն հոգևորականներին, որոնք 4000-ից ավելի են, ովքեր նահատակվել են ցեղասպանության, ես կարծում եմ, ոչ բոլորն են իրազեկված, ասենք, որ 4000 նահատակ հոգևորականներ են ունեցել նորից ցեղասպանության հուշահամալիրում։ Դոկտոր ամիս անպայման կնվիրենք այն մտավորականներին 200-ից ավել, ովքեր դարձյալ իսկ են դարձել ցեղասպանությանը, և այսպես շարունակ։ Մեր յուրաքանչյուր ծրագիր մեկը մյուսին և հաջորդում է, տրամաբանական շարունակություն ունի և չկրկնվող է։ Հասկանալի։ Ես կուզենայի ձեզ հարցնել երիտասարդության մասին։ Կարծիք կա, մամուլում բազմիցս անդրադառնում եմ, որ հիմա արժեքային համակարգի մեջ բավականին խեղաթյուրումներ կան, շեղումներ կան դեպի ազգայինից, դեպի կոսմոպոլիտյան ինչ-որ դիրքեր և այլն։ Ինչպես եք դուք գնահատում մեր ժամանակակից երիտասարդությանը իր ընդհանության մեջ։ Անկեղծ ասած, ես էլ եմ կարդում, ես էլ եմ լսում այդ ամենի մասին, բայց ես ունեմ մի սեփական կարծիքը, և քանի որ ես շփվում եմ անմիջապես երիտասարդների հետ, ոչ միայն եկեղեցասեր երիտասարդների հետ, որոնք հավաքված են եկեղեցու շուրջ, այլ նաև այնպիսի երիտասարդների, որոնք համագործակցում են մեզ հետ, եկեղեցու ներսում չեն, բայց իրենց համագործակցության մասնակցությունն են նաև մեր կյանքում։ Ասեմ ձեզ, որ բոլոր ժամանակներում երիտասարդների նկատմամբ բողոքներ եղել են ավակների կողմից, ոնց որ հարս ու կիսուրի խնդիրն է եղել, հեսազոքանչի, այդպես էլ նաև միշտ դժգոհություն եղել է երիտասարդների նկատմամբ։ Ես սա շատ նորմալ եմ, սա խթանիչ դեր է, որ երիտասարդը ավելի լավը դառնա, բայց ես հպարտանում եմ այսօր հայ երիտասարդներին, հրաշալի երիտասարդություն ունեմ։ Եթե երիտասարդը գնում է, չգիտեմ, սրճարան կամ դիսկոթեկա և այլն, իր ժամանակին համահունչ պահանջներին համահունչ վայրը գնում, չի նշանակում ինքը վատը։ Ինքը պետք է կարողանա երիտասարդություն նորմալ ունենալ, վահակում պետք է, բաց պետք է չմնա երիտասարդության այդ ընթացքում։ Հրաշալի երիտասարդներ ունենք, ես ուղղակի հպարտանում եմ և միշտ ասում, կեցել մեր հայ երիտասարդը, ու պեչի 1-2-ի պահվածք ընդհանրացնել ու տարածել բոլոր երիտասարդների վրա։ Հայրենասեր երիտասարդներ ունենք, եկեղեցասեր երիտասարդներ ունենք, ազգային արժեքները գնահատող ու հասկացող երիտասարդներ ունենք, ու պետքի երիտասարդներին կոտրել, ընդհակառակ երիտասարդները ավելի ոգևորության աղբյուրքի ունենան, հենց տարեցների ու ավագ սերնդի ներկայացուցիչների կողմից։ Ես 70-ականներին եկեղեցի էի հաճախում, 68-ից եկեղեցում ծառայեմ, 70-ականների սկզբին, գիտեք, Երևանում այդ շարժումը տեղ ունեցավ, հիպիական շարժում չէ, ինչ նման օրինակ բաներ էր, ռոք երաժշտություն և արվեստի հետ ավելի շփումը մեծ էր, ես ինքս մասնակցել, բայց եկեղեցին չեմ մոռացել, բայց դա չի նշանակում, որ ես վատ կամ իմ շրջապատի երիտասարդները վատն են եղել։ Մեր երիտասարդները շատ լավ են, ես շատ եմ հավանում իրենց։
մենք հաճախ ենք լսում Արարատյան հանրապետական թեմի դասարանական միջոցառումների մասին, ըստ երևույթին բավականին լավ է դրված նաև այդ իրազեկման մեխանիզմը, դա երևի որոշակի նաև մյուսներին ներգրավելու և այդ ուրեմն երիտասարդաց թիմը մեծացնելու։ Դա նաև լուսաբանման խնդիրը, որ շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն լրատվամիջոցներին, ովքեր սիրով գալիս մասնակցում են մեր բոլոր միջոցառումներին և իրենք լուսաբանում։ Ինձ պարզապես հետաքրքիր այլ թեմերը։ Եվս երիտասարդական միություններ ունեն, դուք գործակցում եք իրար հետ։ Բոլոր թեմերը երիտասարդաց միություններ ունեն, նրանք էլ իրենց գործունեություն ունեն, իրենց սահմանների ու հնարավորությունների շրջանակներում։ Ուղղակի ես պետք է ասեմ, որ մենք կատակով միշտ ասում ենք, թեմ ունենք, աշխարհը չունի, առաջնորդ ունենք, աշխարհը չունի, և սա իրականությունն է, իրականությունը ուղղակի մենք բարձրաձայնում ենք։ Հայրապետական թեմ է, և մեր առաջնորդ սրբազան, նավասար սրբազանը ամեն ինչ անում է, որպեսզի երիտասարդները կարողանան իրենց ծրագրերը իրագործել, կյանքի կոչել։ Եվ իր օրդությամբ, և իր աջակցությամբ, անմիջական։ Ես գիտեմ, ուղղակի մեկ-մեկ հավաքում ենք ու ասում ենք, թեմ ունենք, աշխարհը չունի, առաջնորդ ունենք, աշխարհը չունի, և սա իրականություն ենք մենք ներկայացնում։ Իսկ ինչի կարիք ունի այս երիտասարդաց միությունը, ինչ կուզենար, որ ուղղությամբ կուզենա այն զարգանալ, ինչ կա, ինչ նպատակ կա, որին պիտի հասնի։ Այ երիտասարդը պատասխան։ Ճիշտն ասած, նպատակները բազմաթիվ են, նախ նպատակներից մեկը ազգային տոների հետ կապված նաև, որ մեր կորած տոները բարեկենդանից սկսած, որը որ մենք փորձ արեցինք, անպայման վերհանվի, և որոնք ազգապահպանության գործում մեծ տեղ ունեն, ազգին համախմբելու անպայման վերհանվի և մասսայական դառնա, սա նպատակներից մեկն է։ Երկրորդը, որ անպայման դերն ու պաշտպանը լինենք մեր եկեղեցու, որովհետև այսօր բազմաթիվ աղանդավորական կազմակերպություններ ունենք, ովքեր որոնց հենց պետք է, որպեսզի եկեղեցու կողքին երիտասարդ չլինի, ու եթե եկեղեցու կողքին երիտասարդ չլինի, կարծում եմ այդ ամեն ինչը, չգիտեմ, այդքան էլ լիարժեք չլինեն ամբողջ ծրագրերը, որ իրականացվում է։ Դրա նպատակը նաև, որպեսզի երիտասարդին նույնպես բերես եկեղեցի ու ինքն էլ դառնա արժեքի լիարժեք կրողը, գործնական հավատով։ Եվ իհարկե նպատակը նաև նաև, որպեսզի երիտասարդները համախմբվելով եկեղեցու շուրջ կարողանան մեկը մյուսի հետ այնքան ջերմ ու սերտ հարաբերություն ունենալ, որպեսզի ցանկացած միջոցառում, որ կլինի առաջիկայում, կարողանան միասնական և այսպես ամուր մասնակցեն այդ ծրագրերին, թե պետական և թե եկեղեցու։ Կարծում եմ այսօր մեր պետության համար շատ մեծ կարևորություն ունի երիտասարդների համախմբվածությունը, առավել ևս համախմբվածությունը հայ առաքելական սուրբ եկեղեցու շուրջ, այնպես որ հիմնական նպատակները դա են, և փորձում ենք անպայման մեր երիտասարդների շրջանում այս արժեքները սերմանել։ Շատ լավ, թույլ տվեք ձեր շնորհակալություն հայտնել այս ներկայացման համար, հաջողություն ուրեմն մաղթել բոլոր ձեր նախաձեռնություններում, և կարևոր է, որ դուք ուրեմն ազգային և հոգևոր արժեքները վերեք դասում ամեն ինչից, դա ուրեմն հնարավորություն է տալիս, որպեսզի նոր սերունդը դաստիարակվի այն արժեքային համակարգով, որով որ ցանկալի կլինի, որ զարգանա մեր ամբողջ հայրենիքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ բոլորիս, շնորհակալություն։